Ծրագրային խնդիրների հետևանքով ամբողջ աշխարհում խափանվել է օդանավակայանների, բանկերի, օպերատորների աշխատանքը, այլ ոլորտներում ևս նկատվում են տեխնիկական խնդիրներ։ Միացյալ Նահանգներում դադարեցրել են աշխատանքը խոշորագույն ավիաընկերությունները, հայտնելով կապի խնդիրների մասին։ Աշխարհի տարբեր երկրներում չեղարկվել կամ հետաձգվել են հազարավոր չվերթներ։ Բրիտանական Sky News հեռուստաալիքը չի կարողացել եթեր դուրս գալ, խնդիրներ ունի բրիտանական խոշորագույն երկաթուղային օպերատորը։ Մեծ Բրիտանիայում և Իսրայելում խափանումներ են եղել առողջապահության ոլորտում։ Նշվում է, որ ստեղծված իրավիճակի պատճառը CrowdStrike ընկերության կիբերանվտանգության համակարգի խափանումն է։ Այն խնդիր է առաջացրել Windows-ի աշխատանքում։ Microsoft ընկերությունը հայտարարել է, որ ծառայությունները վերականգնվում են, շարունակում են միջոցներ ձեռնարկվել իրավիճակի կայունացման ուղղությամբ։ Ուկրաինայի նախագահը Լոնդոնում հանդիպել է Մեծ Բրիտանիայի նորընտիր վարչապետի հետ։ Ուկրաինական կողմի տվյալով Վոլոդիմիր Զելենսկին և Քիր Սթարմերը քննարկել են ռուս-ուկրաինական հակամարտությունը, մասնավորապես իրավիճակը ռազմաճակատում։ Այնուհետև Զելենսկու և Սթարմերի ներկայությամբ Ուկրաինայի պաշտպանունակության վարկային աջակցության մասին համաձայնագիր է ստորագրվել։ Փաստաթղթով նախատեսվում է օգնություն տրամադրել հակաօդային պաշտպանության համակարգերի, զրահատեխնիկայի, զինամթերքի վերանորոգման և մասնակի արտադրության ոլորտում։ Լոնդոնը և Կիևը կկարողանան 2 միլիարդ ֆունտ ստերլինգի պայմանագրեր կնքել, ընդ որում այս գումարը վերջնական չէ և հնարավոր է ավելանա։ Դոնալդ Թրամփը ելույթ է ունեցել Միլուոկիում հանրապետական կուսակցության համագումարի ընթացքում, նա պաշտոնապես համաձայնել է առաջադրվել կուսակցության կողմից Միացյալ Նահանգների նախագահի պաշտոնում։ Ելույթում նա խոսել է իր դեմ իրականացված մահապորտի մասին, քննադատել Միացյալ Նահանգների ներկայիս վարչակազմին ներքին և արտաքին քաղաքականության մեջ ձախողելու համար։ Նախկին նախագահը խոստացել է վերընտրվելու դեպքում կրճատել հարկերը, լուծել գնաճի միգրացիայի խնդիրը։ Թրամփը հայտարարել է, որ մտադիր է վերականգնել հարաբերությունները Հյուսիսային Կորեայի առաջնորդ Կիմ Չեն Ընի հետ, և վերջ տալ միջազգային բոլոր ճգնաժամերին և հակամարտություններին։ Նա մեղադրել է Բայդենի վարչակազմին ռուս-ուկրաինական պատերազմը թույլ տալու համար։ «Նման բան երբեք չէր լինի, եթե ես լինեի նախագահի պաշտոնում», համոզմունք է հայտնել Դոնալդ Թրամփը։ Միացյալ Նահանգների դեմոկրատական կուսակցությունն իր թեկնածուին պաշտոնապես կազդարարի օգոստոսին կայանալիք համագումարի շրջանակում։ Միացյալ Նահանգներում նախագահի ընտրությունը կայանալու է նոեմբերի 5-ին։ Ֆրանսիայի խորհրդարանի ստորին պալատի ազգային ժողովի նախագահի պաշտոնում վերընտրվել է Էմանուել Մակրոնի վերածնունդ կուսակցության ներկայացուցիչ Ժայել Բրոմպիվեն։ Նա քվերկության երրորդ փուլում ստացել է 220 պատգամավորի աջակցությունը։ «Մենք տեսանք, որ երկիրը պառակտված է և տագնապի մեջ է, ուստի այժմ հսկայական պատասխանատվություն ենք կրում»։ Այս ազգային ժողովը թերևս լավագույնս ներկայացնում է ֆրանսիացի ժողովրդին և նույնպես պառակտված է։ «Մենք պետք է համակերպվենք, գործակցենք, փոխսիչումներ փնտրենք»,» իր ելույթում նշել է Բրոմպիվեն։ Նա մասնագիտությամբ իրավաբան է, Մակրոնի ղեկավարած կուսակցությանն անդամակցում է 2017 թվականից, 2020-ին նշանակվել է Անդրծովյան տարածքների նախարար, սակայն մեկ ամիս անց տեղի ունեցած ընտրություններից հետո դուրս է եկել կառավարության կազմից, գործունեությունը շարունակելով օրենսդիրում։ Հայաստանի ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը շնորհավորել է ֆրանսիացի պաշտոնակցին վերընտրվելու կապակցությամբ։ «Վստահ եմ, կշարունակենք մեր սերտ համագործակցությունն ի շահ մեր բարեկամ ժողովուրդների», գրել է նա X-ի միկրոբլոգում։ Վրաստանի արտգործնախարարն աշխատանքային այցով մեկնել է Հունգարիա, այցի շրջանակում նախատեսվում է միջկառավարական համաձայնագրի ստորագրում, ներդրումների խթանման և փոխադարձ պաշտպանության մասին։ Ավելի վաղ Դարչիաշվիլին վարչապետ Իրակլի Կոբախիձեի հետ Լոնդոնում մասնակցել է Եվրոպական քաղաքական համայնքի գագաթնաժողովին, որի շրջանակում Հունգարիայի վարչապետ Վիկտոր Օրբանը պաշտպանել է Վրաստանի իշխանությունների ներկայիս քաղաքականությունը։ Նրա խոսքով Թբիլիսին փորձում է պաշտպանել սեփական ինքնիշխանությունը և անկախությունը, ինչն ըստ Օրբանի Եվրոպայում չեն հասկանում։ Թուրքիայի Իզմիր քաղաքում բռնկված անտառային հրդեհն ուժեղ քամու հետևանքով հասել է բնակելի տարածքներ, այն մարելու համար ինքնաթիռներ և ուղաթիռներ են ներգրավել։ Մի շարք քաղաքացիներ տարհանվել են, հայտնում են տեղական լրատվամիջոցները։ Նշվում է, որ հրդեհի 40-ից ավելի օջախ մեկուսացվել է։ Կրակի բռնկման պատճառների մասին պաշտոնական տեղեկություններ դեռ չեն հաղորդվում։ Հրդեհների պատճառով օդանավակայանների աշխատանքում խափանումներ են եղել։ Ռուսաստանում 16 տարվա ազատազրկման է դատապարտվել Wall Street Journal-ի լրագրող ամերիկացի Էվան Գերշկովիչը։ Նիստ անցել է դրմփակ ռեժիմով, նա մեղադրվում է լրտեսության համար։ Գերշկովիչը ներկայացված մեղադրանքները չի ընդունում։ Լրագրողը կալանավորվել է Եկատերինբուրգում 2023 թվականի մարտին։ Ռուսական կողմը պնդում է, թե նա գաղտնի տեղեկություններ է հավաքել ռուսական ռազմարդյունաբերական ձեռնարկություններից մեկի մասին։ Լրատվամիջոցները վկայակոչելով իրենց աղբյուրները գրում են, որ ամերիկացի լրագրողն իրականում Եկատերինբուրգ էր մեկնել հետաքննելու, թե ինչպես Վագներ մասնավոր ընկերությունը հավաքագրում տեղի բնակիչներին Ուկրաինայի դեմ պատերազմում կռվելու համար։ Միացյալ Նահանգների նախագահ Ջո Բայդենը հայտարարել է, որ շարունակելու են աշխատել լրագրողին հայրենիք վերադարձնելու ուղղությամբ։ Հուլիսի 17-ին Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովն էլ տեղեկացրել էր, որ Գերշկովիչի փոխանակման հարցը քննարկվում է երկու երկրի հատուկ ծառայությունների մակարդակով։
Դիանա Գասպարյան, Լուրեր։